Հիմա Հայազգային կոնգրեսի անդամ Հրանտ Բագրատյանը գիտի, թե ինչ է պետք փոխել Հայաստանի տնտեսական քաղաքականությունում, որ տնտեսական աճը շեշտակիորեն ավելանա։ Իր առաջարկները նա մի քանի անգամ ներկայացրել է Հայազգային կոնգրեսի ծրագրերում։ Բագրատյանի կարծիքով առաջին հերթին այսօր պետք է դիվերսիֆիկացնել տնտեսությունը, ինչը կառավարությունը խոստացել է, բայց չի արել։ Ժամանակին տնտեսության լոկոմոտիվն անհեռանկար շինարարությունն էր։ Հիմա էլ հանքացունաբերությունը, ասում է կոնգրեսի անդամը։ 2007 թվականի 8 թվականների շինարարությունը եւ այսօրվա հանքացունաբերության զարգացումը, պարզապես երբ որ իշխանավորները բահերը վերցրել են, հարձակվել են հանքերի վրա, ես այդպես եմ բնութագրում, ոչ մի ապակա Հայաստանին չի խոստանում։ Եթե զարգանում է հանքացունաբերությունը, գոնե պետք է փոխվի հանքերի հարկման մեխանիզմը, որպեսզի հիմնական շահույթը մնա պետության գրպանում, ոչ թե մասնավորի, նշում է Բագրատյանը։ Եվ ընդհանրապես, նրա կարծիքով հարկային ամբողջ քաղաքականությունը պետք է փոխել, վերադառնալ պարզեցված հարկին, բարձրացնել գույքի հարկը եւ նվազեցնել ավելացված արժեքի հարկը։ Պետք է ինչես էլ անպայման, գոնե 18% ավելացված արժեքի հարկը։ Եթե ավելացված արժեքի հարկը Շառնակի մնալ բարձր, մենք դուրս կտանք ռեսուրսները, երբ որ էքսպորտը սկսի աճել, մենք ռեսուրսները դուրս կտանք։ Շեշտակերեն բարձրանալ գույքի հարկը։ Սկսած որոշակի քառակուսի մետրաժից։ Փողը մեծ առանձնատները դարձել են խնայողության ձև, անթույլատրելի է։ Խնայողության ձևը բանկային դեպոզիտն է։ Բայց քանի որ այնտեղ հարկ չկա, մարդիկ տուն են կառուցում։ Հայազգային կոնգրեսը նախատեսում է նաև ապահովել ազատ մրցակցային պայմաններ բոլորի համար։ Չի կարող առաջին անհրաժեշտության ապրանքը, շաքարավազը, կարաքը կամ բենզինը ներկրել մեկ կամ երկու բիզնեսմեն, ասում է Բագրատյանը։ Իրավունք չունի հարկման ցածր մակարդակում մեզ մոտ այսօր բենզինը լինի $30. Շատ հաճախ ասում են, բա Ֆրանսիայում ավելի թանկ է, ես կխնդրեի ուշադրություն ձեր վրա հարավել, Հայաստանում ամենաթանկ բենզինն է, որտեղ ճիշտ գինը, գին հանած հարկեր։ Եթե այդ թվերն ենք համեմատում Հայաստանի Ֆրանսիայի, Հայաստանում բենզինն ավելի թանկ է։ Երկրի ֆինանսական քաղաքականությունը եւս ենթակայ է փոփոխության։ Ատերկրում աշխատող մեր համակարգացիները տարեկան 100 միլիոնավոր դոլարներ են ուղարկում Հայաստան, ինչի պատճառով դոլարն այստեղ արժե զրկվում է եւ հանգեցնում ծանր տնտեսական հետևանքների։ Բագրատյանը կարծում է, որ պետությունը պետք է ստերիլիզացնի, այսինքն գնի շուկայում առկա ավելորդ դոլարը։ Խնդրի միակ լուծումը եկող տրանսֆերտների ստերիլիզացիան է, որ կենտրոնական բանկը պետք է գնի որոշակի քանակություն առանձին տարիներ մինչև ամբողջ մասը, եւ այդ փողը, գնաց փողը ծառայեցնի ստեղծի զարգացման ֆոնդ, ծառայեցնի հանրապետության տնտեսության զարգացմանը։ Այդ ֆոնդում կարելի է տարեկան մոտ 1 միլիարդ դոլար կուտակել եւ մի քանի տարի անց, երբ կկուտակվի ասենք 5 միլիարդ դոլար, դա օգտագործել արդյունաբերության զարգացման համար, ասում է Հայազգային կոնգրեսի անդամը։ Իդեպ արդյունաբերության մասին, ներկայում դրա ծավալը 2 միլիարդ դոլար է։ Բագրատյանը հավաստում է, որ ինձ ծրագրերն իրականացնելուց հետո այդ ծավալը մի քանի անգամ կմեծանա։ Քաշվել մինչեւ 8.5 միլիարդ դոլար 10 տարով։ Դա դժվար կյանքը լինելու, բայց մենք վստահ ենք, որ հնարավոր է շուտ տալ հանրապետությունը եւ այն երկիրը, որտեղ աշխատանք չկա, շաշուկ դառնա երկիր, որտեղ աշխատող չկա։ Հրանտ Բագրատյանին մտահոգում է նաեւ երկրի էներգետիկ համակարգի վիճակը։ Արդեն լրացել է ատոմակայանի շահագործման ժամկետը, իսկ նորի կառուցումը հետաձգվում է, այնինչ միայն ատոմակայանը կարող է ապահովել կայուն էներգամատակարարում հանրապետությունում։ Արմեն Աթելյան, Միլենա Պողոսովա, ժամելրատվական։